Պարոն Ծառուկյան, մի ճշտում էլ, դուք ինչ եք կարծում, իշխանությունը պիտի, ինչպես Ռուսաստանի նախագահն էր ասել, վերջնականապես կողմնորոշվեն ԵԱՏՄ-ի Ով կկարանք մենք այսօր ամսական 170, 160 միլիոն Ռուսաստանից տրանսֆեր է գալի, ճիշտ է թե ոչ, որ մեր ժողովուրդը կարողանա ապրի։ Մեր երկրից միրգ, կոնյակ, գինի տարեկան 3 միլիարդի գնում անտեղ, որ դա փակվեց։ Գյուղատնտեսությունը փակվա, գինեգործությունը փակվա, կանագործությունը փակվա։ Դա Եվրոպան չենք կարողանալ ուղարկել։ Աշխատող ուժը մենք ունենք մոտ 5-700 հազար հայ, որ գնում է Խոպան, աշխատում է, իր տունը փող է բերում բայ, որ դրանք չգնացին։ Ինչ ենք անելու, գազը դառավ Եվրոպայի գնին, 600-800 դոլար, ինչ ենք անելու։ Ձեր ցավը տանեմ, մի հատ Եվրոպան եկավ օդի մեջ, Մակրոնը այսօր կա, վաղը չկա, նա արդեն 7%-անոց մարդ է։ Հիմա Մակրոնի վրա մենք հույս ենք դնում, ինքը իր երկրում 7% չի ընտրվելու։ Մենք հույսը ում վրա ենք դնում։